Ժող, մինչ վիդեոն սկսել ես, կուզենայի, որպեսի դուք բաժանորդը գրվեք այս ալիքին, այս տղեն իմ ծանոթն է, կցելու է, նա խոսքը տվել, որ շատ լավ որակով վիդեոներ է կցելու, նաև նա Minecraft-ը նկարել և PUBG Mobile ռումեր, տարածեք ես ուզում եմ շատ բաժանորդներ ունենա, որպեսի նա ռումեր անի, շատ հավես է լինելու, կաղը ես եմ մասնակցեմ, դե ինչ գնացինք վիդեոին։ Հայրս բարոներ ձեր թողնա Ledax-ը, Dav-ը և Big Vanik-ը և այսօր մենք կարող ենք Fall Guys գնացել։ Բարևներ, բարև ժողովուրդ ջան, դնում եք լայքերը միանգամից, առանց դանդաղելու, առանց երկարացնելու, պրոստը դրեք լայքերը, որ ուրախանանք։ Fall Guys-ի համար անպայման դնում եք կայֆոտ խաղա 4-ով, 4 հոգով պատկերացնում եք Fall Guys-ին խաղում, իսկ մենք շարունակենք այն ժամանակ, երբ որ բոլորը լցվեն։ Դախիր լավ կոմբո եմ բարոներել, մտածել։ Կարոշ, ասում ենք ցուլի տարի է, ցուլի կարմիր գույն չի սիրում, բաժանորդագրվել գնում կես խմենք։ Յո, լավն էր։ Բայց լավն էր, խելացի բանը։ Ասեմ ցուլի կկծեցի ձեզ։ Դե ինչ ոճ ջան, մեր մոտ առաջի ռեժիմը արդեն ընտրվեց Վերտուշկա անունով։ Սա բավականին հեշտ ռեժիմ է եւ շուտվա ռեժիմ է։ Աբնավլենյաները եղել ինչ որ պլյուշկեք բաներ են ավելացրել եւ Big Vanik-ը լավ իդեա տվեց։ Ուրեմն, քանի որ սա ցլի տարի է եւ ցուլը կարմիր գույնը չի սիրում, անպայման բաժանորդագրվում եք ալիքին, կարմիր կնոք են սարքում եք սերի։ Այո։ Ոչ չղայնանա եւ երազների մեջ ձեզ չուտի։ 100% ժողովուրդ ջան, կարմիր կնոք եք մեկ մոխրագույն դարձեք, իսկ մենք փոփանք։ Իսկ մենք գնում ենք մեռնելու։ Կարտը մեկ քարո տեսա։ Այ, ես լավ եմ գնում, ես լավ եմ։ Կարտը, բայց ես չեմ հիշում, ես կարտը չարսեմ այդ եք։ Ես չգիտեմ որ կամ պետք է գնամ արդեն։ Ահա, դավայ, դա չէ, գիտեմ որ կամ դեթա։ Ահա, ես դշվում եմ։ Ինստարտ գցեց ես բանը։ Ո, ես ցանկ։ Ինքանեմ գտա խաղցել ու շիտ տեսքով արա կետա մի քիչ։ Այ, ես էլ եմ այդպես անում, ես երկու ժամ ասում խի արակ չեմ եթում։ Так, ինձ թվում է սի կանցնենք 4-ս էլ։ Ինձ թվում է մի քիչ փոխել են նկարտը, թե ինձ է թվում աբնավլենիա երը։ Ահա, հա, բա ոնց։ Բան մի քիչ փոխվել է իմ կարծիքով։ Տակ, մենք ցենտրով ետանք որ թռնենք մի քիչ, օտերով ընկեր ջան։ Մենք օտերով շտենք։ Օրոյո չէ, պերեբոր եկա ոչ։ Ես ռիսկի չեմ գնա, ծախումով կգնամ։ Արա ինքանովսկի տես կարծը ֆեյմ, սկում որ բան է գնի վազրաժենի։ Կտան կործանում եմ արդկանց։ Հարդտակոս։ Հովոն ձեր համար ինչ տանդը պրի եկրում։ Ուղ, հետի սա հետ նրայց է, որ լայք չիք դրա, յա։ Միքի պետքա, ոպ, ոպ, ես իչ պատ էր եմ։ Արա, ով տեսավ, ով տեսավ, որ գնացի ամենա վերջում ընգա։ Հետի շատ հույն բան ես ասնում եմ շիրը։ Վայ, աչկիս անցա, օպ, տաք, ես հասցնեմ, թե, ես հասցնում եմ, սյո, ես անցա ժողես, ես չգեմ ոնց դուք, բայց ես անցա 20, 20 երորդը, կեսը, սյո, ու պրաշտիմ, առաջի ռաունդ անցանք, գնացիմ Ես 26 հետ եկեցի մնա։ Հանա հանա հանա։ Ես չտեսնի ահա։ Ո՞վ է։ Ես էլ անցա։ Այ լավն է։ Ոչ ոգամ 26-ը բոտ սատկում է եւ չի անցնի։ Մի պրիզավոյ տեղակ մնացե։ Սյո։ Այ տաղանդավոր ապուր։ Դավոն։ Ժողովս սաղոյ անցանք բացի դավոյից։ Ոնց են բանը լինի։ Այգեպան ավակես բոլոր մրկերի բացի դավ։ Բացի դավոյից։ Դե ինչ ժողովուրդ ջան, մեր մոտ արդեն հաջորդ ռեժիմն է Վերտուշկա կարտանա նորից ընկել եւ կփորձենք բռնենք top իհարկե։ Ո՞վ ամիք չէ դու խոսա, ինչ եկել եմ մենակ ես եմ խոսում։ Դու ես կսում խոսալ ի՞նչ։ Ոչ, տեսա։ Հա, ինձ բրթում են։ Սաղից սայն սայն բրթեց։ Քաշում են։ Ինչուշկայա, ինչուշկայա։ Այս նոր խաղացանք, ես արդեն երկրորդական քաղացում քաղում ընկեր գնի ջան։ Այս առաջի ռաունդն դրանից։ Օքեյ։ Ой, ара си. Չի գիտեն ինչ, դասիր, բայց վստահ ասիր։ Ահա։ Ո՞վ քանի ժամ։ Սատիս բարեր են աս։ Так, ինչա։ Սկսվա։ Ո՞վ քանի ժամ կորը խաղում։ Ես իսկ մի 5 ժամ խաղում եմ։ Ես քանի ժամ։ Ես բաբշե, ես վիդեոից վիդեո եմ կարող։ Հա, ես միջև ես բաբշե չի կարծե։ Ահա ոնք էլ է կավերնի վապրոսներ զարդավատանենք։ Է։ Ե։ Երեխաներս։ Ստենց։ Ահա ջան, քանի Когда был ваш первый раз? Ես ես սպիտակով տղամ լավ։ Դա ես եք թողեմ անպայման։ Ահա, давай, давай։ Ուղղակի պատասխանը կկպցնես։ Ու պատասխան։ Եկեք մի հատ ինտերնետից բան եմ քաշում։ Վիդեոյի անունն է դնում եմ։ Երբ է եղել Հովոյի առաջին անգամը։ Անտամա։ Դեպի։ Ապուշ երեխա։ Չէ, վիդեոն։ Ой, ես անցնում եմ։ Եղել Հովոյի առաջի անտամա։ Անտամ։ Առաջ չի լինի։ Սա ես անցա։ Так, հիմա տեսնենք ինչ ռեժիմ կընգնի։
Ուրեմն երկար։ Հոսալ դավոն սկսում է ինձ ընդհատել։ Էս է ռանդոմ չի անում, է Զագրուսկայի անում պրոստը։ Եվ նամեյա դրիդի։ Ու էսի լավնը, էսի ռանդոմը։ Լոմայա դրիդի, ապեն աչկոմ ինի հատամերը դեղինը, չի լվանում։ Օքեյ։ Կարեն հումորներ բայ վանիկ։ Դե ինչ ժողովուրդ ջան, մեր մոտ հաջորդ ռեժիմը սենց դռներ ջարդելու ռեժիմը, իհարկե հովոն մեզ լքեց, բայց նա կմնա մեր սրտերում։ Օրիով իրար մոտ ենք։ Նա ես սենց եմ մեջը։ Երորդ երորդ։ Ու անցա։ Ես երկրորդն առնելու։ Է, առաջինը, առաջինը չի։ Ապես սուս մնա վանիկ։ Սենց կտրի արա։ Խայտարակ։ Վայ։ Էլի ով էսի չէ ամբաղթենք։ Չէ, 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 լավ է։ Ես երկրորդ տեղն եմ խոսքում, դեպստո։ Յով։ Էսի չէ։ Հն։ Վանիկ առաջիննա։ Հլի իրան նայ։ Հալ եւ ես անցա, ես անցա, անցա։ Հա մնաց բախտոս բերի, վրեջ չկային են։ Ավ հետ է մտնում հավնայի հետ։ Նայ, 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 վրովս են անցնում։ Վերջինն եմ ապեր, ես վերջինն եմ քեզ։ Բախտոս բերի, ծյոժո։ Դեպի պայծառապակը։ Վանիկ իմ թիմ ես։ Ես չգիտեմ դուք։ Հա, կարմիր ես։ Մի թիմ ունենք։ Հա։ Մի թիմ եք, հա։ Գնայ պատի հիմա ինչ անում դա պատի գցենք ու գնանք ուրիշներին ներվել։ Սա։ Սա։ Հակո։ Հենա։ Ոնց ավ, ոնց ավ, խիա գնում։ Ախաս դեբիլը։ Օ՜։ Հայ զյունում դի բանան է քանդենք։ Պատի սա մենք մեր որտերով էլ չէ պատի գնդակ։ Սպասի, էս կապույտին հեն գլորում, կապույտ գնդակին։ Պատի խանգարեք նայ։ Հա, ես գնում սս խանգարում։ Ահա նես կարմինին, կարմինին։ Դե մենք պակաշտո առաջ տեղն ենք, так что սա հանգում է։ Օյո, էսա կապույտը լիքը կհավաքի։ Այն ձեռը մոտ գնաց։ Դու կա։ Ահա մենք չի կարող ձեռը մոտ գնալ։ Հա մռնում եմ ես։ Ե ե ե ե ե ե ե ե։ Օ 73% ենք, էս չեն կանում էս կապույտներին։ Հա, մենք արդեն ցկրել ենք, որտեղ դեղիները ոչ։ Ապա դու օգնում ես կապույտներին։ Չեն օգնում, բան եմ ուզում անում, ուզում հեռու տանը։ Ոլսես։ Դե մեզ չբոցա։ Տավ 10% մնաց, դավայ բրատ։ Մենք սможем։ 3, всё։ Անցանք։ Համարել լայք դրեք։ Ձե անպայման հա լայքերը դրեք, ես չկատարում։ Դուք հովո խզարեք, չփոցրեք։ Հալավ կրին կապույտները, ես խել զգզգվում։ Ապե ուրեն օրանջները, իրանք ուրեն գնդա։ Հանսա սարկազմով խնդր։ Շատ խնդալու ես, հա։ Տան տան տար։ Լուսի շոր կոնկրետի դեպ վասես։ Ես չկան։ Որը ինը հանցնում է։ Ապե ձենդ վան Նիկ ջան։ Ուի վիդեոյք նկար մորոց։ Ձմեր պապ։ Այս սյունը։ Դավ դու բոլտ ես մի բան ասա։ Զալատոյը գնա։ Դավ ես քեզ բռնել եմ հեսա։ Հա, ցավ։ Արա դեմը տա։ Մարիո։ Մարիո նա մինիմալկա։ Ոյ։ Չես ասում, ու իմաստ արա է։ Չէ, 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 դե։ Պապիտքը նիպիտքը լսել ես։ Հա։ Պիպա պապիտքը պիպիտ պիպետքը։ Չէ, որնես դեբիլությունս կկանաս։ Հենա։ Դու ես գալիր։ Հա։ Ինքան քնիչի վեր երրորդ անգամ։ Զալատոյը գնա։ Է։ Կարաս։ Չէ, ես իմը տավ։ Չէ, կարաս, կարաս դու խո։ Օ՜, ընդեղ բախտը։ Էսի անցավ, բայց չանցավ դասը։ Մենա դեմը։ Գնա, գնա։ Ախպեր քես հավայի բաներ անում, ընդե քո համար ազատ կայնացեր։ Է դավո ես եմ էսի վերցնում։ Ապա էսի չիննում, ապա վանիկ աբիժնիկ։ Վանիկ աբիժնիկ։ Որոշն եմ վերցնում։ Էս հոդոգը ապա։ Գնացեք մարդա, ոյ, օրը ոչ էլ բոտը մենում։ Որը չէ։ Ոպոզ մի արդեն բոտ բաներ ասել։ Շատ քելա։ Վերջիններ մնացել վերցնում։ Ապե դու ի՞նչ ես կամ ասես էսիլիով 1-1 բախտը տա բերում։ Հա, տակտր, լայքերը դրեք, մենք շարունակում ենք մյուս ռաունդ գնացինք, դավարի ջան։ Դե ինչ ժողովուրդ ջան, շարունակում ենք մեր ռաունդը։ Ես միկրոֆոնս փոխեցի, Նիզվանը գոստի։ Այսքան ժամանակ նաուշնիկիս միկրոֆոնով է զապիսանում։ Իհարկե, վատ միկրոֆոն չէր, բայց դե։
Ես ասում եմ, ես վերջ երկու վիդեոն ձենս խեյամի տեսակ, ուրիշ ձևի, լավ, ոչինչ, ասենց ավելի լավ. Շայնայքում ենք խաղանք և մեր մոտ ես միշտ նիզվանի են գոյսցի, բայց ես ինչ այս նիզվանի են գոյսցի, հա, դրներն է, հա, պացում պակում, հա, պուշկաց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 
da. Так, լավ, Ֆերիկա ջիկա։ Հայերեն ոչ էր բայ հովու։ Ո, լոր ես շարի առաջինի շարքում եմ։ Բայց էտի ժամանակը որ, արա։ Է։ Արա, ես շուտ եմ բացում փակում։ Ես շատ հերո եմ, ես շատ հերո եմ, է։ Так, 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 так. Опа! Стасас мотас. Ես անցա։ Ես աչքիս էլի չանցա։ Անտե հովը ջան։ Ես 40, 40 հովը չանցա։ Գծի վրա։ Սա բլև դու ես չանցա։ Գծի վրա նայեք հորս արև պարկել։ Ու իրանք են ասում որ բոգ։ Եթե ուզում եք իմանալ թե ինչ եղավ շարունակություն նայեք Ledax-ի ալեկում, ես այս կոնով կպրծնեմ։ Եթե ուզում եք փորկայ շատ լայքեր խզարեք, բաժանորդեք ոչ չբաստոնակ, կփորձենք մյուս անգամ ավելի շատ ռաունդ խանք, այս անգամ մի քիչ ժամ է պրոստը ռամկեքի մեջը։ Կարաս մտնես։ Իշտանենք, հապտի շատ փոճում ունենք։ Ամբողջովին ես ինչ եմ անում, բայց դեռ քիչ։ Լավ, դու փոճ ունես։ Չէ, չունի։ Արա, ես թերան եմ։ Չէ, իրական կյանքի հետ։ Փոճ ունեմ, ապույտ բնավորություն դեբիլ վերսնի։ Լավ, իրական կյանքի հետ եմ։ Դու կարմիրների թիմում ես, տահիկ։ Հա։ Մենակ ես ու դու ենք համիշտ աղեք։ Հա, լիո, ան, ձեր։ Ապա ջոգում ես, մեզ էին բոտ ասեմ, բայց մենք ենք ամնա շատ բանել արը։ Ասին, այդ հովոյ էդ վրաս մեր ամիսը հիտում ազեք շատ ինպես կցել է։ Ինչ ես ասում, ապա ձենը շատ վատա լսում։ Բաչի լսում։ Հիմա ավելի լավ է հաստատ լսում։ Այսիքի ջնջիկ վիզերից բոլ ասում, այդ հովա Բաղ։ Ամպա գիտես ինձ ինչ ա լսում, շրան մանկություն ա ունեցե։ Շրան ովը շրան մանկություն ա ունեցե։ Ապեսի թողելու եմ վիդեոյ մեզ։ Ապե թողելու եմ վիդեոյ մեզ, որ Վանիկի հարաբերությունները հովը հետ գնան դեպի Ասում եմ շարունակությունը լովի վիդեոյում ներեցի ընդդեմ թե 1000 տեղ գնացի տրեցի ոչ ոք չմակի ծծվել։ Կարո՞ր վերցրի։ Դեմի լասոր։ Նա ոչ թե էր։ Դավ դու դեբիլ ես, ապե։ Գոտա չկա պրոստը։ Գա դու։ Սամես մայորը։ Վի прошли։ Մագիտի մուզիկ։ Ես միջան էլի բոլսերով էլա։ Մագիտրեք մեքենացին։ Դե ժող, ինձ սմա ձեր դուրն եկավ ես ֆոլ գայս, անպայման լայք դրեք, բաժանորդագրվեք մեր բոլորի ալիքներին, ձեր հետ ես սեյ, սեսյուն։ Հաջողություն։